Մեր հաղորդման մշտական եւ հավատարիմ գործընկերն է Naturfood ապրանքանիշը եւ Արաք սրճնաֆաբրիկան։ Naturfood-ը ձեզ է առաջարկում թարմ համեղ տնական հավ եւ տնական հավքիթներ շատ գեղեցիկ ու հարմարավետ փաթեթավորմամբ։ Իսկ Արաք սրճնաֆաբրիկան տարիներ շարունակ իր սպառողին ներկայանում է միայն էկոլոգիապես մաքուր սրճնամթերքի մեծ տեսականիով։ Հաղորդման գործընկերն է Բանդիվան կաթը, որը ձեր ուշադրությանն է ներկայացնում կաթնամթերքի շատ մեծ տեսականի։ Ամենակարևորն այն է, որ Բանդիվան կաթը միայն պատրաստում է համեղ անարատ կաթից էկոլոգիապես մաքուր արտադրանք, եւ այն կարելի է ձեռք բերել ցանկացած խանութից եւ սուպերմարկետից, այնպես որ օգտվեք կաթնամթերքից, որը պատրաստվում է սեփական ֆերմայում։ Մեր հաղորդման գործընկերն է Հին Արենի գինու գործարանը, որը հիմնադրվել է 2013 թվականին եւ ձեր ուշադրությանն է ներկայացնում գինների շատ մեծ տեսականի։ Ի դեպ ասեմ, որ յուրաքանչյուր գինին պատրաստված է ամենահամեղ հայկական բնական Արենի տեսակի խաղողից։ Փորձեք եւ վայելեք գերազանց համը։ Մեր հաղորդման գործընկերն է Բայարսկա հալեցված սյուղը, որը պատրաստված է բնական հումքով, էկոլոգիապես մաքուր արտադրանք է եւ իր մեջ չի պարունակում խոլեստերին, ինչպես նաեւ գունանյութեր եւ ներկանյութեր։ Այնպես որ անպայման փորձեք Բայարսկա սյուղը, որպեսզի ձեր ուտեստները էլ ավելի համեղ ստացվեն։ Ինչպես նաեւ հարգելի տնային տնտեսուհիներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում հացթուխ խմորիչները, որոնցով պատրաստված հացաբուլ կեղենը կամ խմորեղենները կրկնակի անգամ բարձր որակի կստացվեն։ Մեր հաղորդման նոր գործընկերն է Mimax Food ապրանքանիշը, որը նորույթ է հայկական շուկայում եւ ձեր ուշադրությանն է ներկայանում պահածոների շատ մեծ տեսականով։ Mimax Food-ը ձեզ է առաջարկում մեր հայկական համեղ բանջարեղեններով եւ մրգերով պատրաստված պահածոներ, կոմպոտներ, ինչպես նաեւ մուրաբաներ ու ջեմեր։ Առավոտյան աշխատանքից առաջ անպայման մեկ բաժակ սուրճ ենք խմում, ինչպես նաեւ աշխատանքի ընթացքում ենք խմում, բայց ասեմ ամենակարևորը, որ մենք ըմպում ենք ամենահամեղ եւ ամենահայկական սուրճը, ապաչի սուրճը։ Ի դեպ ասեմ, որ ապաչին ձեր ուշադրությանը ներկայացնում 3 տարբեր տեսակի սուրճեր։ Դա ռոբուստա սուրճն է, արաբիկա սուրճն է եւ արաբիկայի ու ռոբուստայի խառնուրդը։ Այնպես որ ընտրեք, որ մեկը կցանկանաք եւ ասեմ եւս մեկ գաղտնիք, որ սուրճի բույրը կարող եք զգալ հենց տուփի վրայից, որովհետև տուփը շատ խելացի է։ Մեր հաղորդման գործընկերն է Կլայք կահույքի խանութ սրահը, որը տարիներ շարունակ իր հաճախորդներին ներկայանում է միայն բարձրաճաշակ, որակյալ եւ հարմարավետ կահույքի մեծ տեսականիով։ Ի դեպ, Կլայքում ներկայացված է ներմուծված հայտնի ապրանքանիշերի կահույքի մեծ տեսականի, ինչպես նաեւ ձեզ արդեն հայտնի հայկական X-Mobile-ի բրենդի կահույքը։ Եվ այս պահը բաց թողնելով ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Կլայքի եւ X-Mobile-ի դիզայներներին ու վարպետներին մեր տաղավարի կահույքը նախագծելու ու պատրաստելու համար։ Իսկապես շնորհակալություն, որտեղ իմ կահույքը ամենագեղեցիկն է եւ ամենավորակյալը։ Ի դեպ, լավ լուր Կլայքի հաճախորդների համար։ Այսուհետ, ձեռք բերելով կահույքը ապարիկ տարբերակով, առաջին 12 ամսվա տոկոսագումարը ձեր փոխարեն կվճարի Կլայք կահույքի խանութ սրահը։ Այնպես որ ձեր ուզած կահույքը ավելի քան հասանելի է։ Բոլորին ուղղում եմ բարի գնումներ։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Մարանիկ ընկերությունը, որը ձեր ուշադրությանն է ներկայացնում հատիկավորների, բրնձի եւ ձավարեղենի շատ մեծ տեսականի, ինչպես նաեւ համեմունքների ընտրության լայն հնարավորություն։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Շեֆ Գևորգ, Գևորգ Օհանյան, 26 տարեկան, սիրում է պատրաստել ձկով ուտեստներ, սիրում է ուտել միջին պատրաստվածության ստեյք, տանել չի կարող ստաբիլությունն ու միապաղաղությունը խոհանոցում, պատրաստում է 15 տարեկանից, պրոֆեսիոնալ խոհանոցում աշխատում է 7 տարի։ Ողջույն հարգելի հայրենակիցներ, ողջույն Սփյուռքի հայությանը, շնորհակալություն լավ արձագանքների համար
Իսկ այսօր օրը 5-7 է, պատրաստելու ենք իհարկե ինչ պաստա։ Գնացինք։ Եվ այսպես պատրաստելու ենք պաստա կարբոնարա։ Պաստա կարբոնարա պատրաստելու համար մեզ հարկավոր է ֆետուչինի, մի փոքր բեկոն, պանիր, ձու, մնացած ընթացքում կասեմ։ Կասեմ ավելի մաչելի, սա իտալական պաստա է, կմբացատրեմ ավելի մաչելի մեր հայավարի ձևերով, որպեսզի ավելի հասկանալի լինի։ Գնացինք։ Մեզ հարկավոր է պաստան խաշել։ Ինձ մոտ արդեն ջուրը երում է։ Պետք է կտրատենք բեկոնը, ում ոնց հարմարա, 100 գրամի չափով բեկոն ենք վերցնում։ Մենք հայերը սիրում ենք մսի կտորները լինեն մեծ, կարող ենք կտրտել մեծ, կարող ենք կտրտել մանր, պետք է տապակենք բեկոնը։ Ահա, բեկոնը կտրատեցինք, հիմա մի շատ կարևոր փաստ, ուրեմն մենք օգտագործելու ենք ձվի դեղնուցը, բայց ամենավերջում, նախորոք կարանձնացնենք դեղնուցը սպիտակուցից ու կանցնենք գազօջախի մոտ, վերցնում ենք ձուն, վերցնում ենք 2 աման, ձուն մենք օգտագործում ենք մեր հաղորդման գործընկեր Natur Food ապրանքանիշի տնական ձուն, իսկ հիմա ջարդում ենք ձուն մեջտեղից, շատ զգուշ բացում ենք ձուն, որպեսզի սպիտակուցը իջնի, բայց դեղնուցը մնա կեղևի մեջ, այսպես փոխանցելով ունենք դեղնուցը, այստեղ սպիտակուցը կարող եք չթափել, էլի օգտագործել ինչ-որ բանի մեջ, դեղնուցը միայն պաստայի մեջ։ Հիմա կավելացնենք մի փոքր աղջրում, մի փոքր, բայց 2 բուռ էլ խառնում ենք, մինչ մեր մակարոնը կեփվի, կտապակենք արդեն բեկոնը, թավան դրեցինք, իսկ հիմա պետք է տապակենք բեկոնը առանց որևէ բանի, քանի որ բեկոնը ունի բավականին մեծ յուղայնություն։ Կարևոր է, որ թավան լինի տաք, որպեսզի միանգամից սկսի տապակման պրոցեսը։ Հա, տեսնոց ինչքան յուղ է դուրս տվել։ Ամբողջ պրոցեսը կատարվում է հենց այս խոզի բեկոնի յուղով։ Եթե չլիներ բեկոնի յուղը, ես մեծ աճիկով կավելացնեի մեր հաղորդման գործընկեր Վայարսկիի յուղը։ Այնքան ենք տապակում, մինչև ստանանք մի փոքր խրթխրթան միս։ Այս տապակման պրոցեսում մի փոքր վախենալու կթվա, բայց վախենալու բան չկա, ինքս էս գմգմփում ա շատ ուժեղ բեկոնը, ահա այսպես, բայց զարմանալին այն է, որ չկա ձետ թրչող, ուղղակի ձայներ են գալիս։ Ահա հիմա արդեն պահն է, որպեսզի ավելացնենք մեր սերուցքը։ Հիցունից 100 գրամ, այստեղ ավելացնում ենք աղ, թարմ աղացած սև պղպեղ, աղում ենք վրան, մի փոքր էլ աղ, հուսով եմ մեզ մոտ, ահա, պատրաստ է նաև մեր ֆետուչինին, ֆետուչինի ավելացնում ենք և վեջ։ Հիմա եկավ ամենակարևոր պահերից մեկը, որ պետք է ավելացնենք դեղնուցը, բայց դեղնուցը ավելացնելուց
պետք է այնպես անենք, որ չհասցնի երկրի ինքը։ Պետք սոուսով մնա վրա։ Կարող եք նույնիսկ անջատել, դրանից հետո նոր գցել։ Հիմա այս կանջատեմ այս։ Ահա, հիմա ավելացնում ենք եղնուցը շարունակել խառնելով։ Եվ վերջ, մեր պաստան պատրաստ է, կարող ենք մատուցել։ Ահա, հիմա մատուցում ենք, այս մեզ պետք չի։ Մատուցենք սրանով, որպեսզի գեղեցիկ լինի։ Հավականին մեծ քանակություն ենք ստացել, 2-3 հոգի հաստատ կող կմնա։ Ուրեմն մի փոքր պանիր, կօգտագործենք մեր բանդիվան կաթի սուլը գունի պանիրը, շատ չէ, մի փոքր։ Մոտ 20-ից 30 գրամ։ Եվ կօգտագործենք մաղադանոս, մաղադանոսը ձեռքով այսպես կանենք։ Ահա եւ վերջ։ Ահա, խնդրեմ, մեր պաստան պատրաստ է և այսօրվա մեր իտալական պաստան ես առաջարկում եմ մեր հայկական տեղական Mimax Food ապրանքանիշի դեղցի կոմպոտով։ Ձեզ մաղթում եմ բարյախորժակ, կտեսնվենք։